Բարև ձեզ, հարգելի ժողովուրդ, բարև ազգ։ Ես ուզում եմ անդրադառնալ Վեհարանի շուրջ տեղի ունեցող իրարանցմանը, իբրև թե բեմականացված այդ իրավապահ գործընթացին, եւ ուզում եմ բացատրել, թե ըստ էության ինչա տեղի ունենում։ Ճիշտ ասած, սրա մասին ուզում էի օրեր առաջ խոսել, բայց գնալով կասկածներս, ենթադրություններս հիմնավորվում են, եւ ըստ էության հարցը հիմա հետեւյալն է։ Ինձ թվում է, Նիկոլ Փաշինյանը այս արշավը, որ սկսել է եկեղեցու դեմ, նա հենց այնպես վակուումում չի դա ստեղծել, ունի լրջագույն հիմքեր, լրջագույն ծանրակշիռ փաստեր, թե դա տեսաձայնագրություններ են, թե գաղտնալսումներ են, որոնք ընդհուպ մինչև կաթողիկոսի, ընդհուպ մինչև կաթողիկոսի ձերբակալման համար նրանք կարող են բավարար հիմքեր տրամադրել։ Բայց ու սա ունենալով, նա սկսել է այս այլանդակ արշավը եկեղեցու դեմ, որպես ինստիտուտի, իր եկեղեցու հեղինակության դեմ։ Իբրև թե եկեղեցու հեղինակության համար է պայքարում։ Այսինքն, եթե վերցնենք օրենքով, ունես փաստեր կաթողիկոսի դեմ, հրապարակի, ընկեր ջան, որ կա այսպիսի փաստեր, այդ նույն քննչական կոմիտետը, ԱԱԾ-ն, ով որ այա, հրապարակի, գնա կաթողիկոսին ձերբակալի, եթե կարաս։ Եթե չէ, ինչ կապիկություն եք անում։ Ինչ կապիկություն եք անում եկեղեցու հեղինակության դեմ։ Նույն կերպ Բագրատ Սրբազանի դեմ ունեին այս փաստերը, ու էլի վստահ անպատվում ա, ստատուսներ ա գրում, վստահ, որովհետև փաստերը կան։ Լուրջ փաստեր ունի, որ տեղի ա ունեցել օրենքի հետ անհամատեղելի գործողություններ կամ պայմանավորվածություններ։ Ես տենց ենթադրում եմ, սա իմ ենթադրությունն է։ Թե դա ինչքանով է ապօրինի, արդեն դատարանը պիտի որոշի, բայց որ դատարանը։ Նիկոլի դատարանը։ Դատարանը չի կարա լինի Նիկոլի, դատարանը պիտի լինի անկախ դատարան։ Կա Հայաստանում անկախ դատարան, առավել ևս այս մասշտաբի գործեր քննելու։ Ոչ, Հայաստանում չկա այս մասշտաբի գործերը քննելու անկախ դատարան։ Այնպես որ վերադառնանք այսօրվան։ Հիմա ինչ են անում։ Այս արշավի ֆոնի վրա փաստերը հրապարակում ա, արդեն բացահայտ, որ Բագրատ Սրբազանի դեմ կա խնդիր։ Այո, եթե այդ փաստերը իրական են, ու որքան գիտեմ, Բագրատ Սրբազանը խոստովանել է, որ ինքը այդ գաղտնալսումների հիմնական հերոսն ա ու դրանք իր խոսքերն են, ապա նա պրոբլեմ ունի օրենքի հետ։ Բագրատ Սրբազանը օրենքի հետ պրոբլեմ ունի։ Բագրատ Սրբազանին ձերբակալեցին։ Ну, հասկացանք։ Հետո հաջորդ քայլը նրա պիտի լինի կաթողիկոսը։ Բայց քանի որ ռիսկ չի անում կաթողիկոսին միանգամից գնա ձերբակալի, սպասում ա, մի 100 տարվա գործ ա, Միքայել Աջապահյանը, Սրբազան, Շիրակի թեմի առաջնորդ, 100 տարի առաջ մի հատ հայտարարություն արել ու լավ արել ա։ Աշտերի թայնը հանե արել ա։ Ասել ա, որ եթե երկիրը զինվորականները թասիբ ունենային, հեղաշրջում կանեին։ Լավ արե ասել ա, կարճ, կոնկրետ։ Ավելի մանրամասը կհիմնավորեմ, թե խիա լավ արե, խիա ճիշտ արե ու ինչի չես կարա այդ խոսքի վրա հետապնդես իրան։ Ինքը չի ասել՝ վեր կացեք, հավաքվեք, այսքան զենք ստեղից ճարեք, չի կազմակերպե հեղաշրջում եւ կոչ չի արե, որ վեր կացեք, հիմա հեղաշրջում արեք։ Ինքը հետին թվով ամոթանք ա տվե ու լավ արե։ Ուշադիր։ Սա հանցանք չի պարունակում իր մեջ։ Եթե հանցանք էլ ա պարունակում, էդ էլ դատարանը կորոշի, դատարանի որոշելը լավ չլինի, եվրոպական դատարանը կորոշի։ Էդի թողենք մի կողմ։ Հիմա 100 տարի առաջվա այս խոսքը հունիսի 17-ին գործ են կազմե, քրեական գործ են հարուցել, քննություն են սկսել։ 100 տարի առաջ ասած խոսքը, որը եթերում կար, բոլորը լսել էին։ Հիմա իրավապահներին եմ անդրադառնում։ Դուք տանձի պոչ եք, չեմ հասկանում։ Եթե դա օրենքի խախտում էր, ժամանակին արձագանքեիք։ Եթե օրենքի խախտում չէր, հիմա ինչ ջուր եք ցանում համապատասխան տեղը մարդու։ Ինչ ջուր եք ցանում։ Եթե դա օրենքի խախտում էր, վախտին ռեակցիա տայիք։ Քանի ամիս ա, տարի ա, սուս եք մնացել, հիմա վեր կեցել եք, բան եք անում։ Ու սա քաղաքակրթական հարց ա, սա արդեն քաղաքական հարց չի։ Սա քաղաքակրթական հարց ա, ժողովուրդ ջան։ Ձեզ էշի տեղ մի դրեք։ Թեկուզ նրանք, ովքեր եկեղեցում տեսել են լիքը պիղծ ու ապականված բաներ, ա ձեզ էշի տեղ մի դրեք, ա իրավունք ա սա, օրենք ա սա։ Վաղը ձեր հետևից են գալու, ձեր հարազատների հետևից են գալու։ Այս նույն բարդակ մոտեցումներով, այս նույն պիղծ մոտեցումներով։ Ձեզ թվում է, թե այսօր էս ինչ լավ բան է, կողքից բան են անում եկեղեցականներին, դուք էլ կողքից լավ եք զգում։ Ինտրիգ կա, աժոտաժ կա։ Այս ձևով հատիկ-հատիկ։ Հիմա սրանով սկսում են ԱԱՑ-ն, վաղը շարքային մի հատ թաղային ոստիկան գալու է ձեր տանը այս ձև իրան պահի։ Անենց որ շատ մի ուրախացեք։ Լավ։ Ամսի 17-ին 100 տարվա դեպքը իբր նոր-նոր քրեական գործ են հարուցում։ Սա արդեն կանխակալություն է, սա արդեն պրոբլեմ է։ Ու չեն գնում ձերբակալեն կամ բերման ենթարկեն։ Սպասում են, անցնում է 10 օր։ Սպասում են, որ Սրբազանը կգա Էջմիածին, որովհետև ժողով կա այդ օրը պլանավորած։ Ինքն էլ այդ ժողովում համակարգող է։ Սպասում են կգա Էջմիածին ու ԱԱՑ-ով դիմակավորված մտնում են Էջմիածին։ Ստուգում են ժողովրդի տրամադրությունը, թե եթե նույն ձև մտնեն կաթողիկոսին ձերբակալեն, ժողովուրդը ինչ ռեակցիա կտա։ Եթե ժողովուրդը փիս ռեակցիա կտա, ագրեսիվ կպահի, կմտածեն տենց անեն, թե չէ։ Այսինքն տեստ է սա, փորձարկում է, զորավարժություն է։ Այսօր ինչ անում են Միքայել Աչապայանի հանդեպ, սա զորավարժություն է։ Իրավապահ համակարգը իրան դրել է կապիկի տեղ ու զորավարժություն անում, փոխանակ շարժվի օրենքի տառին համապատասխան։ Ախպեր ջան, շարժվեք օրենքի տառին համապատասխան։ Կա օրենքի խախտում, գնացեք հետևից։ Չկա օրենքի խախտում, գնացեք ձեր տներով կամ ձեր ուրիշ գործերով։ Այսօր մասկի շոուն արվում է որպես զորավարժություն Աջապահյանի վրա, իբր թե նրա վրա գործ չկա, նրան չեն կարամ խաթրին կպնեն։ Հեն Աջապահյանը հիմա գնում է քննչական կոմիտե, կտենաք, վերջում բաց են թողելու։ Ստորագրությամբ է հեռանում, թե չէ բաց են թողելու։ Էդի կտեսնեք, հələ չի եղել, իմ կանխատեսումն է, որ Միքայել Աջապահյանին բաց են թողնելու։ Բայց այս տեստ են անում, թե եթե մտնեն վեհարան ու կաթողիկոսին ձերբակալեն, ժողովուրդը ինչ ռեակցիա կտա, միջազգային հանրությունը ինչ ռեակցիա կտա, դեսպանատները ինչ ռեակցիա կտան, Սփյուռքը ինչ ռեակցիա կտա։ Էդ են ստուգում։ Օրենքի տառին հետևելու փոխարեն ստուգում են պոպուլիստական բան, էլի, մոտեցում։ Շատ դիզլայք կհավաքեն, չեն գնա այդ քայլին։ Լայքերը շատ կհավաքեն, կգնան այդ քայլ։ Լայքերով ստուգում են օրենքը, օրենքով շարժվեն թե չէ։ Ու սա իրավապահները, պետական ինստիտուտները։ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Ժողովուրդ ջան, հենց հիմա իմ պատկերացրած իրականությունը սա է։ Զորավարժությունը նախապատրաստական աշխատանք է վեհափառին բռնելու համար։ Ու եթե մարսեն Աջապահյանին բռնելը, վեհափառի հետևից գնալու են։ Ախպեր հանցանք ա արել, հրապարակեք տենանք ինչ ա արել։ Հրապարակեք, ազգի դավաճան ա, հրապարակեք տենանք։ Դուք չեք էդի որոշում, դատարանն ա որոշում, անաչառ դատարան էլ չկա։ Կարաք միանգամից գործը տալ միջազգային դատարան, թող նրանք արդար ձևով որոշեն։ Դուք այդ արդարությունը չունեք, պղծվածներ, դուք այդ արդարությունը չունեք։ Եթե նույնիսկ ես հիմա կաթողիկոսին չեմ սիրում, ես կարծում եմ կաթողիկոսը մեր եկեղեցին գցում ա, մեր եկեղեցուն ավելի լավ կաթողիկոս ա պետք, բայց հասկացանք, դա իմ անձնական կարծիքն է, դա չի նշանակում, ընկեր, քաղաքակրթության դեմ գնալ, մարդուն բան անել, խայտառականելով, եկեղեցին պատվազրկելով, հեղինակազրկելով, ինչ որ շոուներ բեմականացնել, լայքեր հավաքել կամ դիզլայքերի քանակը որոշել։ Ու հիմա հենց դա է արվում։ Փորձարկում են։ Ինչ պիտի լինի մեր պատասխանը։ Մեր պատասխան, իմ պատասխանը, լավ, ես անձամբ իմ պատասխանը հետևյալն է։ Օրենքի խախտում կա, հրապարակի տեսնանք։ Եթե չկա, փասափուսատ հավաքի գնա լուրջ գործերով զբաղվի։ Վերջ։ Կա օրենքի խախտում, ցույց տուր։ Չկա, փասափուսատ հավաքի։ Ինչ վերաբերում է Միքայել Աջապահյանին, Շիրակի թեմի առաջնորդին, ապա հարգելիս դա 100 տարի առաջ ասա։ Եթե դե օրենքի խախտում նույնիսկ ձեր կարծիքով լիներ, դուք պիտի շուտ արձագանք տված լինեիք։ Եթե մինչև հիմա արձագանք չեք տվել, ուրեմն դավա եղեք։ Գնացեք ուրիշ գործերով զբաղվեք։ Մինչև հիմա դուք պիտի այդ արձագանքեիք այդ հարցին։ Չեք արձագանքել, հայդա։ Նույնիսկ այդ ամսի 17-ին ձեր հարուցած քրեական գործը արդեն շինծու է։ Քանի ամիս այդ մարդը, քանի տարի այդ խոսքը ասել է, որ պետքա պետական հեղաշրջում անեն։ Դո լավ արե ասել է։ Ես էլ հենց պատերազմի օրերին ես անձամբ ես գրել եմ. մեր երկրին գերագույն գլխավոր հրամանատար է պետք։ Մի քանի անգամ ասել եմ, Սերժն ու Քոչարյանը, եթե այդքան շատ էին մտածում երկրի մասին, Ղարաբաղի մասին, թող պերևառոտ անեին։ Նիկոլն էր դավաճան։ Սերժն ու Քոչարյանը կարծում էին, որ Նիկոլն էր դա, թող պերևառոտ անեին, Նիկոլին գցեին, իրանք պատերազմը առաջնորդեին։ Բայց չեն արել, ուրեմն սուտ են ասում, նրանք թքած ունեին Ղարաբաղի վրա էլ, Հայաստանի վրա էլ։ Ու թողեցին, որ Նիկոլը մինչև վերջ այդ պատերազմը հրամանատար, գերագույն հրամանատար առաջնորդի։ Մի քանի անգամ ասել եմ, հիմա սրա մեջ ինչ հանցակազմ կա այս խոսքի մեջ, այ ընկեր։ Դե տես մի բան էլ Միքայել Սրբազանն է ասել։ Եթե կաթողիկոսը պիտի փոխվի, դա սենց չեն անում, այ ձեր ցավը տանեն։ Դա սենց չեն անում։ Կոպիտ ձեզ ասեմ, ընտանիք է, ենթադրենք, չեմ սիրում պետություն ընտանիքի հետ համեմատել, բայց ըստ էության այս դեպքում կարելի է տես բացառության կարգով բան անել։ Ընտանիք է, ենթադրենք, հայր ու մայրը բաժանվում են։ Հիմա պարտադիր է երեխեքի ներկայությամբ ամբողջ ցասումը, իրար նկատմամբ ամբողջ ատելությունը երեխեքի ներկայությամբ վեր կենան դա անեն։ Ախպեր, ուզում եք բաժանվեք, հարց չկա, դրա համար ձև կա, քաղաքակիրթ ձև կա։ Այդ քաղաքակիրթ ձևերով արեք, երեխեքին մի խառնեք այս պրոցեսին։ Ժողովրդին մի խառնեք այս պրոցեսին։ Սա հակաքաղաքակրթական քայլ է։ Ու դրա համար բազմաթիվ մարդիկ, ովքեր աթեիստ են, բազմաթիվ մարդիկ, ովքեր հայ եկեղեցու հետևորդ չեն, բայց հայ եկեղեցին որպես հասարակական ինստիտուտ եւ որպես ազգային ինստիտուտ ճանաչում են, դեմ են այս տեսակ այլանդակությանը։ Սա հակաքաղաքակրթական քայլ է։ Այդ վեհարան մտել են այդքան այդ իրավապահ։ Նրանք ով են մտել են վեհարան որպես դիմակներով էլ բան, նրանք ով են։ Նրանք իրենց կյանքով մեկով են։ Նրանք պետությունից, ժողովրդից մանդատ են ստացել, որ իրանց տես պահեն, մտնեն վեհարանում, ինչ են անում վեհարանում։ Ուրեմն քո ԱԱՑ-ն, բան, քո հետախուզությունը չգիտի ընդ ինչ է կատարվում, ընդ ինչ կա, չկա, եւ այ պիղծ շան որդիներ։ Ամսի 17-ին քրեական գործ եք հարուցել։ Գնայիք Գյումրիում այդ մարդուն բերման ենթարկեիք կամ հարց ունեիք, տայիք ձեր հարցը։ Պահանջ ունեիք, ներկայացնեք։ Պիղծ շան որդիներ, ինչի եք սպասում նա հասնի վեհարան, գնաք վեհարանում դա բեմականացնեք։ Ես գիտեմ ինչի։ Փորձարկում եք ինչպիսի ռեակցիա կլինի ժողովրդի կողմից, եթե գնաք կաթողիկոսի հետևից։ Այ դա եք փորձարկում։ Լավ ռեակցիա չի լինելու, ասեմ իմացեք։ Հեչ լավ ռեակցիա չի լինելու։ Հեչ։ Նախապես զգուշացնում եմ։ Դուք է խոր գիտեք մի երկու բան վերլուծել կարողանում եմ։ Էդի խո գիտեք։ Վատ ռեակցիա է լինելու։ Անգամ այն մարդկանց կողմից, ովքեր եկեղեցու աչքով աչք չունեն, անգամ մարդիկ, ովքեր տերտերներին համարում են երեսպաշտ, համարում են ձևական, համարում են իրանց ուխտը դրժած, բայց քաղաքակրթական հարց է, կրկնում եմ։ Չի կարելի այդպիսի բաներ թույլ տալ։ Վերջին հաշվով խոսքը եկեղեցու մասին է։ Թերևս այսքանը։ Այս թեմաներին խիստ հետևում եմ։ Այս թեմաները ամբողջ այս վերջին շաբաթների տեղի ունեցածի կոնտեքստում շատ լավ հետևում եմ։ Հայ-թուրքական, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հետ կապված ասելիք ունեմ։ Այդ գործընթացները հասկանում եմ, դրանց անհրաժեշտությունը հասկանում եմ, բայց հիմա չի, որ այդ ամբողջության մեջ պետքա ներկայացնեմ։ Համենայն դեպս զգույշ, զգույշ եղեք եկեղեցու հետ։ Ձեր բիրտ, պղծված, փնթի, անգրագետ ձեռքերով, մատներով եկեղեցուն մոտենալուց զգույշ եղեք։ Կարող է անիծվի, նզովի այդ մատները, վաղը լրջագույն հետևանքներ ունենա, թե ձեր անձնական, թե պետական ինստիտուտների առհասարակ, թե հասարակական ամբողջ կարգի հետ կապված, դա կարա լուրջ հետևանքներ ունենա։ Զգույշ եղեք, մի բզբզեք, ունեք փաստեր, հրապարակեք։ Եթե Ոտնձգությունը թույլ տվիք եկեղեցու նկատմամբ, հետո փաստերով ապացուցեցիք, որ դուք ճիշտ էիք, էլ չի անցնելու, էլ չի անցնելու։ Թքած ենք ունենալու դրա վրա։ Մեկը ես թքած եմ ունենալու։ Ես քո համար բան չեմ, ասա, վարժանքի կենդանի չեմ, որոշես, որը երբ ես ներկայացնում։ Նախ փաստեր ներկայացնու, որ կաթողիկոսի ձերբակալելու հիմք ունես, որ ազգի դավաճան ա, փաստերը ներկայացրա։ Փաստերը չես ներկայացրել, հեռու վեհարանից։ Վեհարանից հեռու, եկեղեցուց հեռու, սրբազաններից հեռու, փաստերը նախ ներկայացրու։ Ու ընես չի եղել, որ մարդիկ խաղաղ հողի վրա հելը հեղաշրջման փորձ են անում։ Ինձ դուր չի գալի։ Այսօր ինձ դուր չի գալի այդ ամբողջ զանգվածը նախկիններից, չգիտեմ, Կարեն Կարապետյանի համակիրներից, որ եկեղեցի են պաշտպանում։ Իրանք էլ ինձ դուր չեն գալի, բայց դա ոչինչ չի նշանակում։ Մի հայորդի ես եմ, մի փայատեր ես եկեղեցուն ու ես երկրին իրանք են։ Դա ինձ դուր չի գալի։ Բայց դա չի նշանակում, որ դու կարաս այդ մեր տարաձայնությունը մեր մեջ եղած օգտագործես քո պղծված քայլերը անելու համար։ Հերիք էլա բոլ եղավ։ Ձեռ ես առնում, օրենքի տառին համապատասխան գործի։ Խախտում կա, հետևի իրավապահ գործընթաց։ Չկա խախտում, զզվեցիր մանիպուլացնելով։ Զզվեցիր սաղին խառնելով։ Հերիք եղավ արա։ Փաստեր ունեք, հրապարակեք, գնացեք ձերբակալեք։ Կաթողիկոսի մասին ա խոսքը։ Փաստեր չունեք, զզվեցրիք էլի արա։ 5000 հոգի գլուխը կերել եք, ով չեք ասում։ Ցենի Ղարաբաղը իր եկեղեցիներով հանձնել եք, ով չեք ասում։ Եկել եք մտածում եք, բա կուսակրոն ա թե կուսակրոն չի, զզվեցրիք էլի։ Կոնկրետ ձեր գործողությունները օրենքի տառով կազմակերպեք, փաստերն էլ հրապարակեք, որովհետև բարձր հանրային հնչողության, հանրային կարևորության քայլ ա։ Ու ձեզ թո չթվա, թե որ այդ հեղաշրջում պլանավորներին բռնեցիք, այդ հեղաշրջումից տասնապատիկ ավելի վատ բան տեղի չի ունենալու։ Կունենա։ Մարդիկ դավադիտ են եղել, ձեզնից էլ, նրանցից էլ։ Երկուսիդ հերն էլ անիծելով կհելնեն փողոց։ Երկուսիդ հերը անիծելով, ձերն էլ, Սերժին էլ, Քոչարյանին էլ, Կարեն Կարապետյանին էլ, ձեր համակիրներին էլ։ Սաղի հերը անիծելով ժողովուրդը կլնի փողոց։ Զզվեցրիք արա։ Մի տարի բան ա մնացել ընտրություններուն, մինիմում կայունություն ապահովեք արա երկրում, ձեր սահմանադրական պարտավորությունն ա։ Հերիք եղավ էս բանսարկություններս մուտիլովկեքը։ Մենք էդ ազգը չենք, արա զզվեցրիք։ Իրար հետ հարց ունեք, բացահայտեք ձեր հետ։ Փաստերը հանեք ու իրար հետ, չգիտեմ, դատական կարգով այդ ռազմորկեն արեք։ Զզվեցրիք արա։ Քունն եմ ձեր ռեյտինգ պաշտող բերանը։ Հա, ասեցի քֆուր չտամ արա։ Ռեյտինգի բան ինչ արեք, անում եք արա, երկիրը, ժողովուրդը անկայունանում, զզվեցրիք էլի արա, հազար ներողություն ես հայհոյանքի համար, միլիոնատ ներողություն ես հայհոյանքի համար, ժողովուրդ ջան, զզվեցրիք արա։ Ձեր սահմանադրական պարտակայունությունը, ներքաղաքական կայունությունը, ապահովեք այդ կայունությունը ոնց ուզում եք։ Հազար ներողություն հայհոյանքիս համար, հազար ներողություն։ Ռեյտինգի համար արա, ռեյտինգ ստուգելու համար զզվեցրիք արա։ Ռեյտինգ ստուգելու համար եկեղեցի են գրոհում արա։ Կներեք, հազար ներողություն հայհոյանքիս համար, միլիոնատ ներողություն հայհոյանքիս համար։ Թերևս այսքանը։ Շնորհակալություն։ Միշտ նոր հանդիպում։